Հավաքվեցինք այսօր էլ Տիրոջ անունով, թող Աստված օրհնի իր խոսքը, անարժանից էլ խոսելու բերան տա, միտ տա։ Այս մեր ժողովրդի համար էսի շատ բեսիկ նյութ է, բայց դա մենակ մերոնց համար չէ, որ մենք քարոզում ենք, մինչև անգամ Հայաստանում նայում են, ուզում են, որ ընդել հարազատներ ունենք, բան ունենք, իրանց էլ ոնց որ հասնես խոսքը, Ալեքս եղբայրս էլ իր աղոթքի մեջ ճիշտ է, ոնց որ այսօրվա նյութից համար աղոթեր, ուրախ ենք, որ քեզի պես Տեր ունենք Հիսուս, ասեց, շատ ուրախացա, ոնց որ սրտից ասենց, ինչ որ պատրաստել էի դրա մասին էր։ Վարդան եղբայրն է Մատթեոսից կարդաց, ուրեմն այս նյութի մասին երեք ավետարանները խոսում են, ուրեմն կարևորություն կա այս նյութին, որ Մատթեոսն էլ է խոսում, Մարկոսն էլ, Ղուկասն էլ, բայց Հովանու առաքյալը սրա մասին լռում է, չի խոսում սրա մասին, հետո որ աղոթում է այս նյութի համար, բան, Աստված բացեց, որ Հովանու առաքյալն էլ այս նյութի մասին խոսած է, օղակի ինձ լռի ուրիշ մեկն էր, Նիկոդեմոսն էր, որ նույն այս հարցով Հիսուսին եկավ, ոնց որ մեկը մյուսին լռացնեն ու սկզբիցը Մատթեոսը ասում է հարուստ պատանին, պատանի այնքը, բեռնագիր են ստենցա, Մարկոսը ասում է հարուստ մարդը ասում, իսկ Ղուկասն էլ ասում է էլի մարդ ասում, բայց ընդ է ավելի ոնց որ մի հատ իշխանի մասին խոսա, իշխանավոր մեկն է եկել իրան, ու հետաքրքիր նյութ է այս նյութը, չգիտեմ, սրտից շատ խոսած, ուզեցի, որ ձեր հետ էլ կիսվեմ սրա համար։ Մատթեոսի մեջ ուրեմն տեսնում ենք, որ ասում աշակերտները զարմացան, որ Հիսուսը ասեց հարուստ մարդուն շատ դժվար է երկնքի արքայություն մտնել, բայց որ նայում ենք Սուրբ գրքի մեջ շատ հարուստ մարդիկ եղել են ու հիմա էլ կան, մեր մեջ է հարուստ մարդիկ կան, բայց իրանց գաղտնիքը ստե ինչ էր, որ ավելի պարզաբանվում է, Մարկոսն է սրա մասին ավելի պարզաբանում, թե ինչ է ուզում Հիսուս ասի, որտեղ աշակերտները զարմացան, ասին Տեր, բա եթե հարուստին դժվար է փրկվելը Աստծո թագավորը, որտեղ հարուստը հնարավորություն ունի։ Ու Մատթեոսի մեջ է, որ ինքը ասում է, երբ որ մոտեցավ Հիսուսին, ասեց բարի վարդապետ։ Ինչ բարի գործ անեմ, այն երկուս այդ բարի գործի մասին չեն խոսում։ Ուրեմն իր մտքի մեջ ինքն է մի բարի մեկն է, մենակ Հիսուս դու չես որ բարի ես, ու Հիսուսը հենց դրա համար էլ ասեց մեկին զատ բարի չկա, որ է Աստված։ Արդյոք դու ճանաչում ես ինձ, ինչ որ եկել ես ինձ այդ հարցով դիմում ես, թե խորքի մեջ նայում ենք ինքն է շատ բարեգրար է եղել, շատ բարի գործեր արել, ու դրա համար ասում, ինչ բարի գործ անեմ, բայց մենք լավ գիտենք, մեր ժողովուրդը որ 100% այս բանը մեր համար շատ բեսիկ է, մեկը իր բարի գործերով երկինք չի մտնելու, դա մենք շատ լավ գիտենք, երկար տարիներ է դրա մասին խոսվել է, քարոզվել է, մենք գիտենք, որ միակ ու միակ ճանապարհը Հիսուս ինքն է, ճշմարտություն, ինքն էլ ասեց, ես եմ ճանապարհը, ճշմարտությունը, կյանքը, մեկը հորը քով չի գար, եթե ոչ ինձ մոտ, ու մենք այդպես մոտեցանք, Տիրոջը մենք տենց ընդունեցինք, որ ինքն է մեր փրկիչն էլ, մեր ամեն բանը ինքն է, ու իր մեջ ամեն բան, իրանից դուրս, հա դու գնա բարի գործեր արա, ինչ ուզում ես արա, անգամ Սուրբ Գիրքը ասում է, գնա ստացվածքդ բաժանի, մարմինդ էլ այրվելու տուր, էլի ոչինչ է, ոչինչ բան է դա Աստծո համար։ Եթե դու Հիսուսի համար չես անում, դա Աստծո մոտ դա զրո է, Աստված ուրիշ կերպ որևէ մի բարի բան չի ընդունում մեր ձեռքից։ Ուրեմն Մարկոսի մեջ շատ բաներ է պարզաբանում, ես ճիշտը ավելի նախընտրեցի Մարկոսի թղթից խոսամ, Մարկոսի ուրեմն 10-ից 17-ից 27 համարներն էլ դրա մասին խոսում, նորից չեմ ուզում կրկնեմ, որտեղ արդեն Մատթեոսը դրա մասին խոսեց։ Ուրեմն ստե Մարկոս ասում է ծունկի եկավ էս երիտասարդը,
Այդ երկու Մաթեոսն ու Ղուկասը դրա տենց բան չեն գրում։ Ուրեմն մեկը մեկին լրացնում է։ Անկամ զարմացա ես, որ խոնարհվել է Տիրոջ առջև, բայց որպես Աստված չի մոտենում Հիսուսին։ Բարի վարդապետ։ Ինքը բարի վարդապետ է, այո, մենք գիտենք, որ բարի է։ Ու Հիսուսը մասնավոր այդ հարցը իր ուզեց միտքը մի հատ իմանա, ինչի համար է ինձ ասում բարի։ Մեկեն զատ բարի չկա, որ է Աստված։ Եթե ինքը ասեր, բա դու Աստված ես, քեզ ընդունում եմ Աստված, ուրիշ խնդիր չեր ունենա այս երիտասարդը, բայց նայում ենք, ասեց գնա պատվիրանքները պայի։ Ուրիշ տեղ չես գտնում, որ մեկին Հիսուս ասի գնա պատվիրանքները պայի, որ հավիտենական կյանքի մտնես, ու հետաքրքիր այս երիտասարդի մտքի մեջ էլ մի բան արտնացե, ուզում է հավիտենական կյանքը ժառանգի։ Եկել է Տիրոջ մոտ, ասում է բարի վարդապետ, եկել եմ, ուզում եմ հավիտենական կյանքը ժառանգեմ։ Նայում ես իր մեջ իշու մի բան արտնացել է։ Դրա համար է եկել։ Խիչը գնաց ուրիշ մեկին հարցնի այդ բանը։ Ուրեմն Հիսուսի մեջ մի տարբեր մի բաներ ինքը տեսե, բայց բուն ինչ որ պետքա տեսներ, դա չէր տեսե, դա ցավալին, ու դրա համար ասում է անգամ Մարկոսի 10:17-ում ասում է անգամ ծունկի եկավ իր առջև։ Բարի վարդապետ, ինչ ունեմ հավիտենական կյանքը ժառանգեմ։ Հիսուսն էլ լսավ անոր, ինչու զիս բարի կանվանես, մեկեն զատ բարի չկա, որ է Աստված։ Yani եթե որպես մարդ ես դու ինձի ուզում գովարկես, բարձրացնես, պարապա, եթե Հիսուսն Աստվածը չներ, իր արած գործն էլ պարապ էր։ Ուրեմն ուզում եմ իմանալ, որպես Աստված ես դու ինձ եկե մոտենում, թե որպես մարդ ես եկե, դրա համար ասեց շեշտ է դնում Հիսուս դե։ Ասում եմ մեկից զատ բարի չկա, միայն Աստվածը բարի։ Պատանին որս պատանին չեմ որ է Աստված ու ինչ ասում պատանին, ասում է պատվիրանքները գիտես, ասեց հա ոչ չգիտեմ, որոնք դեր մի գողնար, մի շնար, սուտ վկայություն մի արա, քո դրացի որե բանին կնոշնա, ունեցվածքնա, ստացվածքնա, մի ցանկար, ասում է, դրանք ես ասում եմ անկություն վեր, պահում եմ, պահել եմ, դրանք իմ համար ոնց է իր համար էսի խաղուպար լինի։ Հետաքրքիր է, որ Հիսուս ինչի ամենաառաջի պատվիրանի մասին չխոսեց, այլ խոսում է վերջի ուրեմն 5, 6, 7, 8, 9, 10 դրանց մասին է խոսում։ Բայց ամենակարևոր պատվիրանը, ով Իսրայել, ես եմ քո Տեր Աստվածդ, ինձ մեզ զատ ուրիշ Աստված չունենաս, կուրքեր չպաշտես, սես չանես, նես չանես, մենք գիտենք էդի, անգիր գիտենք։ Ինչի դրա մասին չի խոսում Հիսուս, այլ գնում է այդ ինչ որ մարդկայինն է, մարդը մարդու հարաբերություն, Աստծո մասին չի խոսում, ինքը չի ասում, որ ով պատանի, ամենակարևոր պատվիրանը, որ քո Տեր Աստվածը սիրես քո ամբողջ հոգիով, մտքով, սրտով, դա չկա քո մեջ, ես ախ Հիսուս մարդկանց իր 5 մատի պես է ճանաչում։ Անկամ մարդիկ եղան, որ մտքի մեջ բան էին մտածում, ինքը շուռ գալի ասում էր, օրինակ Սիմոնը այն հարուստ բանը, հարուստ մեկներ հրավիրեց իր տունը ու սկսեց իր մտքին մեջ Հիսուսին դատել, ինչն էր իր դատելը, մի հատ մեղավոր մեկներ եկե ոտներ ընկել, ածում էր, համբուրում էր Հիսուսի ոտքերը, այն էլ իր մտքի մեջ մտածում է, եթե սա մարգարելին էր, պետք է իմանար իրան դպչողով է, որովհետև իրանց այդ փարիսեցի կոչեցյալները, դպիրները իրանք շատ սուրբ էին, ուրիշներն էլ անհարգում էին, մեղավորներին չէր կարա մեղավոր կին իրան գարդապչեր, բայց տեսնում ենք Հիսուս սիրեց այս կնոջը, իր արածը, գովերքեց, ասեց, քո տունը տեկաս կի մի ջուր չտվիր ոտքերս մի հատ լվամ, այս աղջիկը ինչ մտելա, լացում է, իր արդյունքով
ոտքերս լված իր մազերով էլ, որ գիտեն կնոջ համար ամենապատվավոր բանը մազերն է, մի մազ սակար ծուրճարնի, իր մազերով է սրբում, դու ես ինչ ես ասում, ինչ ես մտածում դու Սիմոն, մի բան եմ ուզում քեզի ասես պատմեմ, հարցնեմ, երկուսն էլ պարտական են, ասես երկու մարդ կար, մեկին շատ էր պարտքը, 5000 էր, այս մեկին էլ 500 էր, ասեց, երկուսին է Տերը շնորհում, ասում է գնացեք, ասում է, երկուսիդ էլ գիտի որ վճարելու կարողություն չունեք, շնորհում եմ գնացեք, ասեց որը ավելի շատ կսիրի Սիմոն, դե մարդը խելացի մեկն է, վռած տրամաբանությանը իր զոր տվեց, դե ասեց որ շատ է, շնորհել է դրան շատ տա ուրեմն շատ կսիրի ավելի շատ է ներվել, դե ասեց այս կինը ճիշտ է դու ավելի ոնց որ մարդկանց բարի լավն է սերևում, բայց քո սիրտդ հոտած մի բան է, այս կինը կոտրվել է, եկել է ուզում է փրկությունը ժառանգի, եկել է ինձնից ողորմություն է խնդրում, ու դու ինձ դատում ես թե խի եմ թողում, որ ինձ դպչի, այս օրինակներ են, բայց Մարկոսը ինչ է գրում, ասում է Հիսուսը այս պատանին անգամ սիրեց, 21-րդ համարի մեջ, ասում է Հիսուս անոր նայելով սիրեց Զանիկա ու սավ անոր, մեկ բան պակաս է քեզի, գնա ունեցվածքը ծախե տուր աղքատներուն և երկինքը գանձ պիտի ունենաս, ու խաչի մասին աստե խոսալու, ասում է ու խաչդ վերցուր եկուր իմ հետևես, Այն երկուսի մեջ խաչի մասին խոսք չկա, ասում է տար բաժանի, հետևիր ինձի, բայց ստե ավելի շեշտակի մի բան կա, որ անգամ խաչի մասին է խոսում, Հիսուսը ասում է խաչդ վերցուր ու իմ հետևես եկուր։ Շատ հետաքրքիր մի բան կա Մատթեոս չէ, մի բան է ուզում, դες թրել էի, բայց ոչինչ, հեսա կտա, խաչի վերաբերյալ Մատթեոս 10:37-ից 39 համարների մեջ սենց է ուրեմն գրում, մարդու թշնամին իր ընտանիքը պիտի լա, ան որ հայրը կամ մայրը ինձ մե ավելի կսիրե, ինձի արժանի չէ, և ան որ տղան կամ աղջիկը ինձ մե ավելի կսիրե, ինձի արժանի չէ, ան որ իր խաչը չի վերցներ և իմ հետևից գար, ինձի արժանի չի, ան որ իր անձը կգտնե, պիտի կորսնցնե Զանիկա, և ան որ իր անձը ինձի համար կկորսնցնե, պիտի գտնե Զանիկա, հետաքրքիր բան է ասում, օրինակ պատվեք քո հայրդ ու մայրդ, էլ Աստված է, Հիսուսն է ասել այդ պատվերները, դե ասում է, եթե քո հորդ ու մորդ ինձնից շատ է սիրում, ինձի արժանի չես, գնա սիրի, երեխուդ ես դու այսօր սրտիդ մեջ դրած պաշտում, մարդկա տեսնում ես իր երեխան իր համար, չգիտեմ ինչա, բայց մենք այս աշխարհում մի բան չունենք, որ մերն է, անգամ մեր կյանքը, ես այսօր ոստեղ կանած եմ ձեզ խոսում եմ, իմ կյանքը իմս չի, ուզենա ինձ այս վարքյանին մի բան է, վարքյանում կարա ինձի առնի Տերը, ուրեմն եթե իմ կյանքս ինձի չի պատկանում, երեխես է ինձի պատկանում, իմ լավ տունս է ինձի պատկանում, իմ լավ մեքենան է ինձի պատկանում, այսօր մարդկանց սրտի մեջ ինչեր կա, որ Տերը նախանձավոր Աստված է, նախանշինքը, նախանձը այն է, մենք ենք նախանձ, որ մի բան չունենք, նախանձում ենք ունենանք, բայց Աստված նախանձոտ է, ասում է, այսին փառքը որևէ մի կուրքի, որևէ մի բանի չեմ տա, եթե մի բան դու սրտի մեջ պաշտում ես Աստծուց ենկում, դա կուրք է, որտեղ ինքը պաշտամունքի առարկա չի կարա դառնա, այս ինչ էլ որ մեզի տրված է, մենք պետք է գիտակցենք, որ մեզ ժամանակավոր է տրված ու մի օր մեզնից պետք է առնվի սրանք, ժամանակավոր այս կյանքի համար, չգիտեմ, ինչքան կապրենք, տարիներն այս թռավ չենք հասկանում, էլի, իրոք այնքան արագ է թռնում, երեք երեխա ենք, հիշում եմ, վազում ենք, ֆուտբոլ ենք խաղում, ես ինչ ենք անում, այսօր անգամ քայլելու մեջ արդեն դժվարություն ունես, երբ մեծացանք, թռնում է այս կյանքը, ես ոնց է թռնում, ու այն օրը մի տեղ է, ճիշտ էտել եմ ուզում ձեր հետ կիսվեմ, մեկը ասում է, Աստված քո սրտիդ գյուրա քեզի տա, էլի ոնց որ ուզում է գոբաց,
Ասեցի անեց քեզ դու ինձ տալի եղբայր ջան, ասի էդի դու չիմանաս որ ասում ես սրտիդ գյուրա տա, մի լավ բան ես ինձից հա, մարդու սիրտը գրված է խիշ չար ու խաբեբայա, զանիկաով կարա մենակ մեր սրտերը քնում ու տեսնում, Աստվածը մենակ տեսնում մարդու սիրտը, ամեն մարդկանց սիրտն է չար ու խաբեբայա, ասում է բալավ ինչ ասենք, ասի Աստված թող իր սրտի գյուրա մեզի տա, ոչ թե մեր սրտի, եթե մեր սրտի գյուրա տա մենք սաղս դժոխքի ապրանք ենք, բայց եթե Աստված իր սրտի գյուրա տա, դա շատ ուրախ կլինենք, այո, կամ ասում են Աստված շատ չհամարի, մի կտոր հաց են դրել, ուտում են զարմանում եմ, ու ես մեր հայերի մեջ էսի շատ ընդունված բան է, շատ անգամ ձենել չեմ հանել, ասել են, ինչ ասում են, թող ասեն, բայց Աստված շատ չհամար, այդ ինչ ես ուզում ասես դու դրանով, Աստված ես քո մի կտոր հացդ կամ ինչ-որ մի հաջողություն են ունենում, Աստված շատ չհամարի, ինչը պետք է շատ համարի, այ խղճուկ ողողնմելի մարդ, քո ինչը պետք է շատ համարի, Աստված է տվողը, ինչ էլ որ տալիս է Աստված է տվե, շատ չհամարի հանկարծ, շատ չի համարի, չէ, այդ իր համար ոչինչ է, Աստված մերզի ամենայրա թանկագինն է տվե, Հիսուսին է տվե, աշխարհ եկա մեր մեղքերի համար, քեզնից մի բան է ուրեմն խնայելու Աստված, այս տիեզերքը մեր համար է ստեղծել, երկնային դրախտը մեր համար է ստեղծել, ու այս պատանի մեջ մի բան շարժվել էր, ինչ անեմ, որ հավիտենական կյանքը ունենամ, դա շատ կարևոր հարց է, Երանի Իսուր ամեն մեկին այդ հարցը մտքին գա, որովհետև մոտ օրերս գերեզմանում ենք առիթով, պես այս առիթով հավաքվել էինք բան, ասի մի օր էլի կարող է իմ համար ասենց հավաքվեք, ես չլնեմ, շատ հնարավոր է, մի օր էլի իմ արեք, ասենց մարդու մտքից սատանան խի է հանում մահվան բանը, որ հանկարծ դրա մասին չմտածեն, հանկարծ դրա վրա չկենտրոնանան, մահ չկա, այդ մարդը մեռավ գնան, ջնջում է մարդու մտքից, չի մտածում, որ մի օր էլ ինձ համար են գալու տենց գերեզմանի գլխին կաղնեն, հա դու գովերքի, հա բանարա, մարդը մեռավ, ոնց որ ասած, ծակից անցավ ենքում, եթե կյանքում Հիսուսը մեկը չունի, հա դու գով այդ մարդուն, հա գովերքի ու բարձացրա, պարապասախ, ունայնությունը, ու Հիսուսի աշակերտներն է զարմացան իր վրա, ասին վարդապետ, եթե հարուստը դժվար է փրկվում, ելով կարա փրկվի, ու Հիսուսը ինչ ասում է, մարդկանց համար անկարելի է, բայց Աստծո համար անկարելի բան չկա, ու հետաքրքիր մի բան կա Սուրբ գրքի մեջ, երբ որ նայում ենք, Աբրահամը ինքը շատ հարուստ մեկն էր, ու Ղազարոսը, բոմժ, հոմլես, ոնց են ասում, հայերեն ոնց է, Անտուն մեկն էր, այդ հարուստի սեղանից մի փշրան կընկնի, որ ինքը իր ստամոքսը լեսնի, բայց նայում ենք երկուսն էլ Աբրահամի գոգսված տեղը առաջվա դրախտն դեր, հիմա երկինք են, Ղազարոսն էլ անդե, Աբրահամն էլ անդե, Աբրահամը իր տան մեջ 318 հատ ծնված զինվորներ ուներ, գիտենք որ Ղովտին երբ որ եկան Սոդոմ Գոմորից առան իր ընտանիքը ունեցվածքը բանը տարան, Աբրահամը ինչ թասիբով եղբայր էր, էլի, նայում ես կարար ասեր, այ մարդ ինձի արդեն բաժանվել ենք իրարից, ինչ գործ ունեմ, ես այդ համի կյանքը վտանգի 318 հոգի մենակ իր տանվեր ծնված ծառաներ ուներ, որ սրանք պատրաստված զինվորներ էին ու գնացին Ղովտին էլ ազատին, կնոջներ, երեխեքին էլ երկու աղջիկներին ունեցվածքն էլ հետ բերեցին Աբրահամը մեծահարուստ մարդ էր։ Գաղտնիքը ինչ է, այս համարի մեջ է գաղտնիքը, որ շատ սրտից խոսած ու Մարկոսն է սրա մասին ավելի խոսում, Հիսուսը ավելի պարզաբանում է, թե ուրեմն ինչ ասեց, որ չափ դժվար է, որ Աստծո թագավորությունը մտնե անոնց, որ հարստություն ունին։ Ուրեմն եթե մեկը աղքատա, հոմլեսա, քյասիբա պետք է մտնի, եթե մարդկորեն մտածես, տենց ասում, բայց չէ, ոչ աղքատը կարա մտնի, ոչ էլ հարուստը կարա մտնի, գաղտնիքը այս համարի մեջ է, որ ասում է, աշակերտները զարմացան անոր խոսքերու վրա, բայց Հիսուս նորեն
շարունակեց ու անոնց ասավ. Որդիակներ, որ չափ դժվար է Աստծո թագավորությունը մտնել իրենց հարստությանը հուսացողներին։ Պարզաբանվում է։ Քյասիվն կարող է մի հատ հասարակ մի բան ունի, դա պաշտում։ Եթե Հիսուս չունի, ուզում է աղքատը լինի, այսօր ինչքան աղքատներ կա, որ դժոխքն են լծվե, տեղ ու դադար չկա։ Նույնպես էլ հարուստներ, ուստի պարզաբան, այն մարդու համար եմ ասում է Հիսուսը, որ իր հարստության վրա է իր հույսը դրել։ Այսինքն դու ունեցի հարստությունը, Աստված չի նախանձում քո հարստությանը, դեմ չի որ մարդը հարուստ լինի, հարուստի հնարավորությունները շատ են, ավելի կարա բարի գործություններ անի, եթե մեկը ինքն արդեն խղճուկ վիճակի, ոնց կարա մեկին ինչ-որ մի բան անի։ Ու ասում է իրենց հարստությանը հուսացողներին, այսօր քիչ հարուստ մարդիկ կա, որ դրախտում են, լինի Դավիթը թագավոր մարդ էր, Սողոմոնի պես հարուստ մեկը չի եղել, բայց այսօր գիտենք, որ ինքն էլ Աստծո թագավորության մեջ այդ մարդը հիմա ու անես չի, որ եթե հարուստ է, անպայման դժոխք պետք է գնա, այդ չի ուզում ասի Հիսուսը, ու հետաքրքիր էս համարը շատ սրտից խոսեց, որ Հիսուսը իրանց պարզաբանեց, ասում է, եթե մեկը իր հարստության վրա է իր հույսը դրած, դժվար է, ու ավելի դյուրին է ասում է, ուխտը ասեղի ծակից անցնի, տակն է գրածա պարանը, պարանը չես կարող ասեղի ծակից մտցնել, եթե մեկը իր հարստության վրա է իր հույսը դրել, շատ դժվար է այդ մարդուն երկնքի թագավորությունը մտնի, Աստծո արքայությունը մտնի, չեմ անում, ինչի, որովհետև Աստված, էլ եմ ասում, նախանձուտ Աստված է, ասեց ես իմ փառքը, ոչ քո հարստությանդ կտամ, ոչ որևիցե մի բան, մարդ կա իր երեխունա պաշտում, պաշտելի է իր համար երեխեն, բայց չէ, երեխու սիրի, մեծացրա, Աստծո վախով, թող Հիսուսին ճանաչի, ասենք հավատացյալ մարդիկ ինձ երեխեքին տենց էլ միշտ դաստիարակում են առաջ Աստված, հետո հերը տա, մերը տա, շատերը մոտենում են, չէ, երեխեքին ում է շատ սիրում, պապային, թե մամային, երեխես այն փուճուրեր եմ, ասում էր Հիսուսին ուրախանում էի ես։ Ուրեմն գոնե այդ մի բանը կարողացել եմ երեխուս տամ էլի, այդ մի բանը հասկացել է, որ ամենակարևորը ոչ պապան է, ոչ մաման է, որովհետև պապա էլ ունեի, մամա էլ ունեի, այսօր չկան, այսօր եթե վեկալես հոր ու մոր կողմից որբ եմ, անցած անգամ, որ գնացել ենք ջանի հորթաղմանը, հովիկ եղբայրը ասեց, մենք վաղուց ենք, որ ծնողի կողմից դու նոր եղար, բայց Աստված մի հատ ինչ լավ խոսք ասում է, թեև հայրդ ու մայրդ էլ քեզի թողեն, ես քեզ բնավ չեմ թողի։ Առաջ անգամ, որ դի կարդում էի, ոտերս գետնից կտրվեց ուրախությունից, այ մարդ ասում էի, որովհետև շատ փոքր էի այն վաղ, 11 տարեկան էի հերս, որ ննջեց, շատ ծանր էի տանում, ու այդ գերեզմանը ինձ համար իմ ամենասիրելի տեղն էր դառել, երեխեքը ֆուտբոլ էին խաղում, ուրախանում, իմ համար ամենասիրելի տեղը դեր, գնամ մի քիչ մաքրեմ, մի բան էի տնկում, ծառ, Եղևնի։ Աստված ողորմի, այսօր են մարդիկ կա, որ իր ծնողներին տենում ես պաշտում են։ Ես մի անգամ այս վերջերս մի վեճի մեջ ընկա, ինձ էլ շատ հարազատ մեկն էր, մայրը մահացել էր, ինքը դե հələ սրտի մեջ այդ վերքը նոր թարմա, ես էլ ասի գիտես ինչ կա, պետք է Հիսուսին էլ Աստծուն ավելի պաշտես քո ծնողի չես, չէ, գժվավ, կատաղեց, փրփրեց, այս ինչ ես ասում։ Բայց մի օր Աստված իրան էլ կբացի, որ այո, ծնողիդ այո, սիրի, բայց չես կարա պաշտես, պաշտելու մենակ Աստվածն է, մենակ Հիսուս Քրիստոսն է, որ մենք պիտի պաշտենք, որովհետև ինքն ամենակարժանի, ինքն է մեր ստեղծիչը, ինքն է մեզ կյանք տվողը, շունչ տվողը, մենք իրան թողենք գնանք որևիցե մի բան պաշտենք, վայ մեզի, ու այսօր նայում ենք, այսօր մարդիկ շատերը ինչի չեն Աստծուն ընդունում, ամեն մեկի սրտի մեջ որ նայում ես ինչքան կուրքեր կա, ցավալի է, եղբորս հետ հեռախոսով երեկոյան խոսում էի, նեղված էի, որովհետև ասում է անհավատների հետ օտարախառը լծակից մի եղի, իրոք ինչքան դժվար է, իրանք ուրախանում են, իրանց բաղձություններն են պատմում, ամեն երկրորդ խոսքը հայհոյություն այսա, բայց մեզի համար այդ ոնց որ բանը ցավալի մի բան է էլի, բայց մենք էլ էինք կտենց, եղբայրս տենց ասեց,
ժամանակին մենք էլ էինք այտենց, իրոք դրանցից է բետար ենք եղել։ Ու այն անգամ էլի հետները որ խոսում եմ, միշտ այտենց ես ուզում եմ իրանց հետ ելնեմ, չգիտեմ խի, Աստված չի կտրում իրանցից էլի որ մի գնա, զանգում են, գնում եմ, նստում եմ, բան, ուզում եմ իրանք էլ իմ նման դառնան։ Տեղա գալի ասում են հավատացյալ եմ մեր քերին կամ բան, ուրախանում եմ, էլի ասում եմ գոնե իրանք դες չեն ամանչում որ հավատացյալ է իրանց քերին, եթե ամոթ մի բան ելներ չէին ասի իրանց ընկերների բանի մեջ։ Շատերն իրանց բարի գործերի վրա են վստահած, էլի խոսում ենք, ասում ենք, գոնե ամեն անգամ մի առիթ ելնում այլ մի բան ասում ենք, այդ մի բան էլ չես իմանա, որին երբ կդպչի, օրինակ երեկ էլի խոսում էինք, ասեց դու երբ ես ծնվել, առիթ է, երբ ես ծնվել, ասի որ ծնունդի համար ես ուզում իմանաս, մարմնավոր ծնունդի թե հոգևորի, այդ արդեն մտածել է, չէ՞ տալի մարդուն ես ուրեմն մի ուրիշ ծնունդ կա ու շեշտն էլ դրեցի, ասի եթե մեկը երկու անգամ է ծնվում, մի անգամ է մեռնելու, կարող ես այդ մանել չտեսնենք, եթե ես վարքյանին Հիսուսը գա, էլ ինչ մահի մասին է խոսքը, սատանայի վրա էլ պետք է ծիծաղենք, այդ մահվան վրա էլ պետք է ծիծաղենք, որովհետև Կորինթացիներին 15-ի մեջ է դա գրում հառաքյալ, ուրախով մաքո խայթոցը, ուրախով գերեզման, իսկ գերեզման չենք մտնելու, խնդալու ենք վերևից սատանայի վրա, որովհետև սատանան այսօր ինչով է մարդկանց բռնած, մահվան վախով, կերեք, խմեք, այսօրը վաղվա վրա մի բան արա, որովհետև վաղը չես իմանում, բայց չէ, ինչի վաղը, Աստված մեզի հավիտենական կյանք է ուզում տա, որ հավիտյանս հա ինչ մի տարի, ինչ 100 տարի, ինչ 1000 տարի, անverջ, այտենց է մեզի սիրե մեր Տերը, ու մեզ էլ այտենց է ստեղծել, երբ որ մենք չմեղանչեինք, անցած անգամ մի բան ասի, հետո որ նայում եմ, ասենք TV-ով տեսա, որ բաց թողում եմ արել, ասեցի մարդու անձը եղավ, երբ որ մեղք, բայց չէ, մեղավոր անձը եղավ, մինչև այդ մարդն Աստված երրյակ բնությունով է ստեղծել, հոգի էր առաջ, շունչ էր, հետո մարմին էր, բայց մեղքից հետո հիմա մարդը եղել է մարմին ու մարմին, էլի մարմին, մի անverջ մարմին, հոգին մեռածա, անձը մեռածա Աստծո համար, ու ասաց այն օրը որ ուտես, անշուշտ պետք է մեռնես, ճիշտ է, Ադամն ու Եվան ապրեցին, երկար կյանք ունեցան, բայց Աստծո համար մեռած էին, էլ են սերը չկար, են ուրախությունը չկար, Աստծո ձենը լսում էին, ոգևորում էին, վազում էին, մոտն էին գնում, Աստված եկել ասում, Ադամ, Եվա, ուր եք, պահվտել եք, որ պետք է Աստծուց պահվտեն, այսօր է մարդիկ Աստծուց պահվտած են, ինչի, որտեղ իրանց գործերը չարա, չեն ուզում լույսի մոտ գան, Հիսուս լույս է, որ կան պետք է իրանց գործերից հանդիմանվեն, չեն ուզում, հանդիմանություն չի սիրում մարդը, միշտ փառավորվել է սիրում, գովերգվել է սիրում, իրան գովան, բարձրան, բայց որ ասես էսի մեղք կա, լավ չես քու խոսածը, տարածը, տետ ապրածը, կյանքը, նայում ես մարդիկ չեն ընդունում, այդ իրանց էդի հաճելի է, ու այն բաներից, որ պետք է աման չեն, նստում են սեղանի գլխին էլ գովերգում են, ուրախանում են, յանի մի լավ բան են արել, պղծություն այդ կյանքը, լսում ես, մտածում ես, բայց մենք առաջ իրանցից բետար ենք եղել, ճիշտ է որ ասենք, Աստված մեզի ոնց է համբերել, ոնց է դիմացել, քիչ մի անգամից մեզի չասես, չէ, գիտես, ինչ օրհնյալ է Աստված, ինչ օրհնյալ է Տերը, ուստի շատ համարներ եմ հանել ճիշտը, որ կուզեմ դրանք էլ կիսվեմ, օրինակի համար, Եփեսացիս թղթի մեջ, 1:10-ից եմ ուզում կարդամ, Սուրբ հոգու մասին պետք է խոսամ, կարճ մի բան էլի, ուղղակի ոչ մեկին է ոչ իման չեմ ուզում լսցնեմ կամ հասկացնեմ, բայց ինչ որ գրված է մենք իրանք չունենք սրա մասին, չվկայենք, չխոսենք, որպեսզի ուրեմն 1:10-ն է, 10-ից 14-ն է մինչև որ պիտի կարդամ, որպեսզի ժամանակները լրանալու տնտեսության մեջ ամեն բան բովանդակեն Քրիստոսով, ինչ որ երկինքն է, ինչ որ երկրի վրա կա, Անոր մենք ալ ժառանգություն առենք, որ որոշված էր անոր նախասահմանությունով, որ ամեն բան իր կամքի խորհրդով կգործադրի, որպեսզի մենք անոր փառքի գովությունը լանք առաջվանե Քրիստոսի հուսացողներս, սա հրեաներին նկատի ունի, որտեղ
Աբրահամով գիտենք, որ Աստված իրանց վերցրեց ու իրանց էր ուխտերը, ամեն բան իրանց էր, խոստումները, մենք անաստված էինք ու հույս մնալ չունեինք, դրա մասին էլ կխոսամ, որում վրա դուք ալ հուսացիք, ով հեթանոսներս, որոնք Աստծուց հեռու էինք, Աստված չունենք, ճիշտ է, զանազան աստվածներ ունենք, բայց դրանքի բնե Աստված չէին, աստղիկ ունեինք, արամազդ ունեինք, ես շատ գիտեմ, հազար մի տեսակ աստվածներ ունեինք, բայց դրանք երբեք Աստված չէին։ Ուրեմն ասում եմ, որու վրա դուք ալ հուսացիք, երբ լսեցիք ճշմարտության խոսքը, ուրեմն ինչքան կարևոր է, որ մենք Աստծո խոսքը լսենք, մարդկային հնարավորի բաներ չէ, Աստծո խոսքն է մեզի պետք լսել, որ ձեր փրկության ավետարանն է, ուրեմն այս փրկության ավետարանով է, որ մենք հավատացինք ու Հիսուսին ընդունեցինք, որու հավատալով խոստացյալ Սուրբ Հոգի շնորհքով կնքվեցիք, ուրեմն Աստված ինչ արեց, երբ որ հավատացինք, իր հոգիով մեզի կնքեց։ Այդ կնիքը ամեն հավատացյալ ունի։ Մենք կնքված ենք, Աստված տեսնում է, ոնց որ Եգիպտոսից, երբ որ ժողովուրդը պետք է հաներ, դռանդիկների վրա արուն կար գցված, մեր վրա Հիսուսի արունը կա։ Մենք Հիսուսի արյան միջոցով է, որ մաքրված ենք, փրկված ենք, ճիշտ է, էլի, այնպես չի, որ դարել ենք մի հատ հրեշտակ անմեղադրելի, չէ, Աստված էլի շատ բաներ ունենք, բայց Աստված համբերում է, սրբում է, մաքրում է օրեօր, ու ստե ինչի այս համարը ուզեցի ասեմ, նայում ես Սուրբ Հոգին, որ ստացար պետք է անպայման լեզու խոսած, պետք է սենց որտե է գրված, լավ, որ դուք եք էդի հնարը մտցրել եք եկեղեցիների մեջ, մեկն էլ տեսնում եմ, լավ էլ անձնավորություն է, պարզ հավատքով, օր ու գիշեր խնդրում է, որ Աստված ինձի այդ պարգևը տա, այդ շնորհքը տա, էդի հիմա ես որ ստե կայնած եմ, էդ իմ շնորհքը չի, ես անշնորհ մարդ եմ, ես ով եմ ինձ, ինչ եմ ներկայացնում, որ ստե գամ Աստծո ժողովրդին, հլա մի բան խոսամ, Աստված ինքն է որոշը, մեկ քանին դրավ ասում է իր ուզելով դրա, ես չեմ խնդրել, որ Տեր Աստված, անպայման ես պետք է քարոզիչ դամ, չէ, դա Աստված որոշել է, ով ինչ պետք է անի, ու Աստծո ժողովրդի մեջ, ոնց որ այն անգամ էլ անշնորհ մեկը չկա։ Աստված մեզ իր արունը որ գնել է, ամեն մեկին մի շնորհք է տվել, մեկին վարդապետ է տվել, Աստծո խոսքը լավ իմացող, բացատրող, մյուսին հորդորող է, այլ իստե կայնում այդ մարդը, բայց հորդորական քարոզներ է տալի, որ մարդիկ տեսնում է, որ եկեղեցի նեղությունների մեջ է, հորդորում է։ Էդ էլ է Աստծո շնորհքը, եթե Աստված չհորդորի, դու հա էլի ինչ ուզում ես խոսանոք ու տա։ Ուրեմն մեկ քանիսը հովիվներ, վարդապետներ, ու այս ինչի համար է տրվել։ Աստծո մարմնի շինության համար է տրվել, ճիշտ, Եփեսացիս թուղթես ինչքան վախտամտքից կա, որ դրա վրա պետք է կենտրոնանամ, էդի պետք է երկար տարիներ առաջ դրա մասին խոսել ենք, բայց մարդիկ, որ էդի լավ հասկանան, որ իրանք Հիսուսի մարմնի անդամներն են, ու մենք ամեն մեկս իրարու մարմնի անդամ ենք, մենք մի գլուխ ունենք, տարբեր գլուխ չունենք, կարող է տարբեր գլուխներից տարբեր ձայներ կա, տարբեր բաներ հնչեցվի, բայց մեր գլուխը Հիսուսն է որոշողը, Հիսուսն է տվողը, ու ասում է, երբ որ Սուրբ Հոգի կնիքով ու ձեզի կնքեց, մեր գրավականն է սա։ Աստված գիտի իր ժողովուրդը, շատ անգամ ասում են, ձեր եկեղեցին ո՞նց է կոչվում, անունի հետ են խաղում, ասենք անունը, ասենք Քրիստոսա սիրած եղբայրություն ենք, ինչը 50-ական եք, 100-ական եք, պենտեկոստ եք, այ մարդ, դրանք սաղ պարապան է, Հիսուս մի հատ եկեղեցի ունի, անտեսանելի այդ եկեղեցին, մենակ ինքն է տեսնում։ Ինքը գիտի ամեն մեկին անունով, ազգանունով, որ թվին պետք է ծնվի, հոգևոր երբ ծնունդ պետք է առնի, ուրեմն մարմնավոր երբ ես ծնվի, ասես ինչ թվին եմ ծնվել։ Յանի ինչ համար ես դա հարցնում, բայց հոգևոր ծնունդս լավ եմ հիշում, որտե՞ղ է կարևոր ավելի։ Եթե հոգևոր ծնունդ չունենա մարդ, մեկ անգամ է ծնվել,
երկու անգամ մահատեսնելու, ու ցավալին է դա, որ մարդ Աստված չի ուզում մեկը դժոխք գնա, Աստված սաղին է սիրում հենց ավետարանի բունեն համարը, Աստված այնպես սիրեց աշխարհը, որ իր միածին որդին տվավ, որպեսզի ամեն հավատացող չկորսվի, այսինքն դժոխք չգնա, կորուստ չգնա, այլ հավիտենական կյանք ունենա։ Ու հետաքրքիր մի բան է, որ Հովանու առաքյալը այս երիտասարդի մասին բան չէր խոսում, բայց Հովանու առաքյալն Նիկոդեմոսի մասին է խոսում, որ այդ երեքը չեն խոսացել։ Ճիշտ Նիկոդեմոսն էլ այս հարցումով գալի, ուրեմն Հովանու առաքյալն է գրողը 3-րդ գլուխ, շատ հետաքրքիր է, Նիկոդեմոսն էլ չէ, ինքը իշխանավոր մեկն էր, ճանաչված մեկն էր, ուրեմն փարիսեցիներին մարդ մկար Նիկոդեմոս անունով, որ հրյա իշխան մներ, ասիկա գիշերով Հիսուսին եկավ ու ուսավ անոր, ռաբի, գիտենք թե դուն Աստծո վարդապետ եկած ես, Հիսուսն է չասես, վայ ապրես, դու այդ ոնց իմացար, Հիսուսը սկսեց իրան հանդիմանել, ասես պետք է քեզ Նիկոդեմոս նորից ծնվես, ու այս թղթի հենց բուն գաղտնիքը այդ կետի վրա եմ ուզում գամ, որ մարդկանց վերստին ծնունդա պետք է պայման, ով ուզում ես եղի, աղքատ ես, հարուստ ես, գիտնական ես, թե ամենավերջի անտունն ես, կապ չունի, հեչ կապ չունի, սաղին հավասար է սիրում, Աստծո եկած ես, Հիսուսն է պետք է ասեր, ոնց իմացար, ես ինչ լավ բան ես իմացել դու, բայց Հիսուս շեշտը դրեց, ասեց, ձեզի պետք է նորից ծնանել, այսօր նայում ենք այնքան կաթողիկոս, ես շատ գիտեմ սրբազաններ կա, ես ինչեր կա, որ Աստծուց հեռու են, այսօր նայում ես եկեղեցին բիզնես է իրանց դառը, իրանց գրպանները լցնելու համար է դառը, Տերը թող ողորմի, բայց Աստված ուզում է, որ իր այդ պաշտոնյաները, որ միայն ու միայն փրկությունը մարդկանց քարոզեն ներկա, այսօր նայում ենք մարդը մտել է քաղաքականության, սրբազան մարդ ես, դու ինչ գործ ունես այդտեղ, դու ինչ գործ ունես այսօր այդ բաների մեջ ես մտել, որ հիմա էլ երևի մտքի մեջ ասում ինձ ոնց ես թողել էլի, ինձ մնացել եմ, այնքան պետք է մնաս, մինչև հասկանաս, որ Աստված քեզ դրա համար չէր կանչել, Աստված քեզ շնորհք էր տվել, որ սրբազան էր կոչում Հիսուսի փառքն ու բերած փրկությունը դու մարդկանց տայր, ոչ թե հելնես, այս սրան ուզում եմ, նրան չեմ ուզում, դու ով ես, դու այդ դրա հետ вообще գործ չունես, բայց մտել եք, պետք է քաշեք էտել։ Ու Հիսուսը զարմացավ էլի Նիկոդեմ, ասում է դու Իսրայելի մեջ վարդապետ ես ու այս բաները չես իմանում, որտեղ Նիկոդեմոսի խոսակցությունն ես նայում, ինքը այդքան մեծ մարդ էր, ճանաչված Իսրայելի մեջ, Սինեդրիոնի անդամ էր, ճանաչված հարգված իշխան էր ինքը, ասում է վարդապետ, ասում է ոնց կլինի, պետք է նորից, ես որ ծերացած եմ, մտնեմ օրս որովայինը, լավ, եթե փոքր լիներ, մի տարեկան ոնց էր մտնել մորդ որովայինը, ճիշտ անտրամադան բանական բան ես ասում Նիկոդեմոս, բայց հետո գլխի ելա, որ իր ասածը սխալ մի բան է, Նիկոդեմոս հարցուց անոր, այդ ինչպես կնա ըլալ, ասենք ինչպես կարալա, հավատքով կլա, Նիկոդեմոս, դու բավ, ինչ ես քարոզում, այ Նիկոդեմոս, ինչ ես քարոզել, դու Իսրայելի մեջ վարդապետ ես, մարդկանց ինչ ես սորալ, ու Հիսուս զարմացավ իր բանի վրա, էլ ասում է, պարզ ես բեսիկ հասարակ բաները, որ դու չգիտեք, ոնց կլինել երկնային բաները պետք է իմանաք, ու եթե էսի չեք կարում, հլա դուք մարսեք, ընդունեք, բա որ երկնային բաներ խոսեմ, ու սկսեց երկնային բաներ խոսել հիմա էլ Հիսուս, ասում մեկը երկինք չէ լավ, բայց միայն որդի մարդով, որ երկնքեն եկավ, ուրեմն եկավ, ինչ համար եկավ, մեր փրկության համար եկավ, ու խաչի Մովսեսի այդ օծի օրինակը բերեց, ինչպես Մովսես անապատի մեջ օծը բարձացուց, որպեսզի օծերից խայթվածները նայում էին ու բուժվում էին, չէին մահանում, այնպես պետք է որ որդի մարդով բարձրանա, այսինքն խաչը պետք է բարձրանար, որպեսզի ամեն ով որ անոր նայի չկորսվի, հապա հավիտենական կյանք ունենա։ Ու ինչ
օրտնյալ տեր ունենք մենք, որ մեր համար այդ ամեն ինչը ինքը հանձն առավ, ուրեմն իր առջև կեցած ուրախությանը համար հանձ առավ, չասեց, որտեղ մարդկությունը մենք սատանայից ենք խայթված հիմա էլ, դրա համար էլ մեռնում ենք, եթե մեկը կասի, որ ես չեմ մեռնելու, կամ չեմ մեռնում, սատանան խաբում է, պետք է ամենը մեռնեն, եթե Հիսուսը հիմա չեկավ չապշտակվենք, չգիտենք, վաղը որ մեկս կմնա, որ մեկս կգնա, բայց եթե խաչին ես նայում, այդ սատանայի մեղքը, որ մեր մեջ մտցրեց, մեղքի հետևանքով էլ մահը մտցրեց, մեր վրա ազդեցություն չունի։ Մեր վրա մահը ինչ է, մահը մեզի չի կարել վախացնի, որ գիտես։ Ու նայում ենք սրա մասին էլի հենց Եփեսացիցի մեջ կա, որ մահվան երկրորդ գլուխն է, դրա մասին էլ եմ ուզում կարդամ, ասում է դուք հանցանքներում ու մեղքերում մեջ մեռած եք, ինքը ձեզ կենթանացուց, անոնց մեջ ժամանակին կքալեիք այս աշխարհի բռնած ճամփովը, այն ոգին, որ կքալեիք այս աշխարհի բռնած ճամփովը, այն ոգին իշխանության իշխանին ուզածին պես, ով է այս ոգին, սատանան ինքն է, մենք էլ ենք սատանայի ուզածով ենք, ու ասում է աշխարհի մեջ անաստված էիք, Աստված չունեինք, անտեսված չէ, Աստված մեկին չի անտեսում, բոլորի համար, ասում է, իր օրինակն է տալի, ասում է դուք էլ այդպես եղեք, ասում է ես որ արևը ծագեցնում եմ, թե արդարների, այսինքն զավակների վրա եմ ծագեցնում, եւ թե մեղավորներին կերակուր է տալի, թե մեզ, թե իրանց, անձրևը գալիս է, չի ասում, չէ, մենակի միների համար, ձեր համար էլ է գալիս, սիրում է ուրեմն, այտենց մեկը չի կարալու լինի, որ ասում է, եթե ուզում եք կատարյալ լինեք ձեր հորպես, դուք էլ ասում է, հին ուխտի մեջ օրինակ ասում էր, քու ընկերդ սիրես, բայց թշնամին ատես, ինքը ասում է, չէ, մի ատեք, ձեզի ասում էր անիծողները օրհնեցեք, ձեզի հալածողների համար աղոթ կարեք, ես ինչ մի դժվար բան է, ես ինչ դժվար բան է, այդ փորձառություն ունեցա, այդ էլ եմ ուզում կիսվեմ, տանս տակը մի հատ հոմլես է ապրում, իրանց մեքսիկացիները ուրեմն վրան էր դրել, պարկինգի մեջ հանեցին, շպրտեցին դուս, եկավ, ասեց մանյանա, յանի վաղը կտանեմ բան, դրեց իմ բանի, իմ պարկինգի մեջ է հիմա դրե, պարկինգից վերևն էլ սենց պոլկեք կա, բան կա, վերջը, գնացի ասեցի, արդեն քանի ամիս անդե ասեցի, ինչ ես ասում, բասիր մանյանա, ասեց բլա, մի արա ասեց, յանի, ինչ ես ինձ, ուր պդետա, ու իրոք, որ մտածում ես, այդ համարը, որ կարդում էի, տերը, ոնց բան արեց էլի, ասեց այ մարդ, տեսում է, դու գնացը խելքդ տնում, դու տան մեջ ես, քն այդ մարդուն պարկին գտել ես, ափսոսում տաս, դու թող մնա մեղ կա, եթե հելավ դուս դրան բռնելու են կամ Մեքսիկոյեն ուղարկելու կամ սպանելու են, չես իմանում, ստեի ապավվա իրան զգում, Աստված բան արեց, կպավ, գնացի ասի նայ Պավլո, ես եմ Պավլո դրի անունը, իրանց այդ ամենա բանը, ճանաչվա Պավլո իսկա բալի անուն եմ դրել, որ մարդը մի բան զարթնի, ու իրոք շատ փոխվել է այս տղեն, առաջ փնթի մնտի, այս վերջերս եղբայրներից մեկն էր եկար, ասեց, էդի հոմլես չի, ասեց, էդի երևում մի բան նիտո է, բան, ասեցի, չէ, հոմլես է, գնացի ասի, Հիսուսը քեզ սիրում է, Պավլո, արա ոնց թե սիրում է, աշկերը փալեց, այդ վրան քանդեց, զիբիլը լցրեց, գիշերը տենա մի շինարարություն ասկսվի արդեն տեդե, ասել եմ արդեն սիրում էլ հետ չես կարա կայնես, տունա իր համար մնայուն սարքե, հիմա բրնեն են պետերով, մետերով սարքե բան են արեն, տանտերի առավոտը շուտ են վշվշոցը դրել է, ինչ է կարե, դե ասի մեղքը իմն այդ խեղճը ինչ, Հիսուսը որ իրան սիրում է, ուրեմն ինքը իրավունք ունի բնակարան իրան սարքի, հիմա գոնե մարդավարի արդեն առաջ գեդին է, կեղտոտ գեդիններին մերկու հատ աջալ էի տվել, գցում էր տակը, քնում էր, մարդ այլ ասում ես, մեղ կա, բայց մի մոմենտ եղավ, որ ոտս տրորեց, ասեց, բլա ինձ մի արա, յանի ինձ մի ասա գնա, ուր գնա մարդը, իրոք մտածում ես ուր գնա ես խեղճը, հազիվ իրան տեղա գտե, Հիսուս ասեց, որ
իրան էլ եմ սիրում, ոնց որ քեզ եմ սիրում, իրան էլ եմ սիրում։ Ինքը իմն է, իր ստեղծածն է, հիմա մարդը այդ աստիճանը ասե, իրան տվել է թե նարկոտիկների բան, սա աղբաղ դետա։ Ինչ կարաս անես, աղոթում ենք։ Աղջիկն էլ իրանից բետար էր, աղջիկը այդ մեր շենքում էր ապրում, հիմա էլ ապրում։ Եկավ, մի օր տեսա կռիվ դուր դմփոցը գնաց, ասեց, որ տրավախո դե մեքսիկերեն ես շատ չեմ անում, բայց հասկացա տրավախոն գործ է, չի աշխատում, բան չէ։ Հանեց քցեց դուս էս խեղճորը։ Մինչև օրս, ճիշտ է, մի հատ տուն էր սարքի, այդ տունը քանդեցին, այս արին, այն արին, բայց ուզում եմ ասեմ, մարդը ինչ խղճալի վիճակի մեջ է, էլի, բա մեզի եթե Աստված սիրում է մեզ համար էսենց բաներ, մենք ուրիշներին չպետք է խղճանք, ողորմենք, օգնենք, եթե ձեռներից է մի բան գալիս, Աստված դպավ ասեց, գնա ասա, ես իրան սիրում եմ, էդ էր, հա, էդ էր, ու իրոք սիրում է, այդ մենակ խով չէ, որ ասում ենք, Պաբլոս էլ հիմա ոգևորել է, չգիտեմ, այդ տանը ինչքան կապրի, թող ապրի, ընդհակառակը, եթե կարում ես ճաշ ես եփում, իմ աման էլ իրան տուր, մարդա թող ուտի, աղջիկը չի անում, բայց աղջիկն է նարկոման էր, հա, ես էլ ասեմ, ապաշխարվել է այս աղջիկը ոնց որ էլ նարկոտիկ բան չի, երեխա ունեցավ, զավակ ունեցավ, այնքան եմ ուրախացել, մի օր էլ գնացի, ասի անու ինչ ես, դրե էվանջելիկա է դրե երեխա անունը, շատ ուրախացա, ուրեմն Աստված կարա փոխի, մի օր էլ կարող է այս տղային է փոխի, մենք աղոթող լինենք բոլորի համար, հեշտ կապ չունի, հոմլեսա թե ամենա գերագույն մարդն է, որ սաղ ճանաչում են, իր անունով են երդում, եթե մեկը Հիսուս չունի, խղճալի է, ով ուզում է սեղի։ Ու այսքանով ինչ էի ուզում ասեմ, հա, Նիկոդեմոսի այս խոսակցությունը շատ հետաքրքիր էր, դու ասես վարդապետս ու այս հասարակ բաները չգիտես, ուրեմն Մաթեոս, Մարկոս, Ղուկասը դրա մասին խոսել էին, Հովհաննեսն էլ Նիկոդեմոսի օրինակով է խոսում, ու ինչն է ուրախացրեց ինձ, որ Նիկոդեմոսն էլ ինքը դե Հիսուսը չուներ, բայց հետո տեսնում ենք իր արարքից, որ Հովսեփ Արեմատացու հետ գնացին Պիղատոսի մոտ, ասին խաչից մենք հանենք, տանենք, էլի մենք գերեզման ունենք, տանենք, դե գերեզմանն էլ ինչ էր, մեր այս հիմիկվա գերեզման նման չի, դագաղը տնեն օղլաս, քարայրի պես տեղեր, որ հլա մեկը չէր թաղված, Հովսեփ Արեմատացին էլ ինքն էլ շատ հարուստ մեկն էր, շատ անվանի մեկն էր, որ այդքան բան ուներ, Պիղատոսի մոտ կարար գնար, հələ մի բան է խնդրեր ու տվեց։ Նիկոդեմոսն էլ հետն էր, չվախեցավ, հետը գնաց, ուրեմն էս ինչ ենք մենք հասկանում, որ Հիսուսին իրանք արդեն ընդունում են, սիրում են, Նիկոդեմոսին կարային այդ իրանց մեջից հանեին, ասեն, ես դու տեղից մի անգամ էլ որ ասեց Եթե մեկի բերանից հələ բան չեք լսել, ոնց եք դուք այդ մարդուն դատում, հարցակման վրեն, չլինի դու էլ ես Գալիլեացի, Գալիլեային մարդ հելավ, այո, հելավ, հենց Հիսուսը էլ Նազարեթից նշան մի տեղից դուս եկա, բայց տեսնում ենք ինչ նշանավոր մեկը դառա, որ 2000 տարի այսքան հետևորդներ ունի, այսքան իրան սիրող պաշտողներ ունի, ու մենք ուրիշներից լավը չենք, միշտ էլ իրանց ասում եմ մենք ձեզնից լավը չենք, եթե մեկն էլ ընդե չհայտնվի, չի կարելու Աստծուն ասի, Հիսուսին ասի, ինձի խիթողիչ ստեղ հայտնվեցի, վատ տեղ են գնալու, ահավոր տեղ է, ու չենք ուզենա ոչ մեկ ընդե գնա, դաժե մեր թշնամիները Ադրբեջան կլինի, Թուրքիայից կլինեն, ով ուզում է, իրանց համարել ենք մենք աղոթում, թող ամեն էլ դարձի կամ փրկվեն, ու ասում է ձեր բարի գործերը տեսնելով թող Աստծուն փառք տան, որովհետև հին ուխտի մեջ էլ Եղիսեի օրոք տեսնում ենք, Եղիսեն ինչ արեց, բերեց, թագավոր ասեց, մորթեմ, ես անեմ, զենքերը վեր, ասեց, տես բաներ մի արալ, հաստ իր կերծրա, խմծրա, ճամփուտիր այդ ասորի զինվորներին, ու դրանից հետո ես չեմ կարծում, որ մի ասորի զինվոր նորից կգար Իսրայելի վրա, հրեաների վրա, որ իրանց մի վնաս տար, հացը դրին, կերծրին, խմծրին, ճամփու դրեց գնացին, ու այսօր էլ մենք օրինակ ունենք մեր Տերն է, ասում է, եթե ուզում եք իմ զավակները կոչվեք, դուք էլ այդպես պետք է լինեք, որտեղ ձեր հայրը արևը ծակեցնում է, ոնց որ ասեցի, բոլորի վրա ծակեցնում, ու թող Աստված այսքանով էլ օրհնի իր խոսքը,
Շնորհակալ ենք, որ Հիսուսի պես Տեր ունենք։ Շնորհակալ ենք Աստծուց, որ մեզի ողորմել ա, թող այն մարդիկ է, որ այդ քաղցրությունը, այդ համը չեն տեսե, իրանք էլ այդ համ տեսնեն ու տեսնեն, որ զի քաղցր ա Տերը, ամեն։